Very welcome, very welcome. Thank you very much. Կիպրական պատվիրակության դիմավորման պաշտոնական արարողությանը երկու երկրների պաշտպանության նախարարների առանձնազրույցն է հաջորդում։ Բանակցություններն այնուհետև շարունակվում են ընդլայնված կազմով, պայմանավորվածությունը ռազմարդյունաբերության, համատեղ վարժանքների և ռազմատեխնիկական համագործակցության ոլորտներում։ Արդեն իսկ առկային ռազմաօթային ուժերի ոլորտում համագործակցությունը, հակաօդային պաշտպանության ոլորտում համագործակցությունը, մարտական պատրաստության, որը վերաբերում է հատուկ նշանակության ստորաբաժաններին։ Հայ-կիպրական բանակցությունները երկու երկրների երկարամյա բարեկամության և իրավական ամուր հիմքերի արդյունք են։ Համագործակցությունն իրականացվում է ամենամյա ծրագրերի ձևաչափով և ունի լուրջ հեռանկարներ։ Նախարար Տոնոյանն է վստահեցնում, մատնանշելով գործակցության հիմնական ուղղությունները։ Անմիջապես տեղում մեր 13 համագործակցության միջոցառումը դարձան 15 միջոցառում, որովհետև երկու ոլորտներում մեկը տեղեկատվության փոխանակման, այսինքն ռազմական հետախուզության, տվյալների ռազմական տեղեկատվության փոխանակման ոլորտում կապված մերձավոր արևելքում բավականին լուրջ իրադարձությունների։ Եվ համագործակցության մյուս ուղղությունը՝ պարտադիր ժամկետային ծառայության կազմակերպման փորձի փոխանակում։ Կիպրոսի Հանրապետությունը Եվրոմիության անդամ երկրների քչերից մեկն է, որը որ պահպանում է ժամկետային պարտադիր ծառայությունը և ի հետաքրքրություն, ի ուրախություն մեզ ունի մեր այդ փորձի փոխանակման մեծ հնարավորություններ։ Երկկողմ հարաբերությունների ամրապնդման կարևորության մասին նաև Կիպրոսի պաշտպանության նախարարն է շեշտում։ Համագործակցության շրջանակների ընդլայնման համար առկա է զգալի ներուժ և տարածաշրջանային ընդհանուր շահեր։ We are committed to peace, stability. Կարծում եմ, որ միջերկրածովը Կիպրոսի շրջանում պետք է վերածվի կայունության ու խաղաղության շրջանի։ Շնորհակալ ենք Հայաստանին կիպրոսյան արձում ունեցած դիրքորոշման համար։ Խորհրդանշական ծառատունք, ապա այդ եռաբլուր զինվորական պանթեոն։ Կիպրական պատվիրակությունը հարգանքի տուրք է մատուցում հայրենիքի պաշտպանության համար զոհված հերոսների հիշատակին։ Այսը շարունակվում է Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում։ Կիպրոսն առաջին եվրոպական երկիրն է, որ 1982 թվականին ընդունեց հայոց ցեղասպանությունը։ 2015-ի փետրվարի 2-ին Կիպրոսի ներկայացուցիչների պալատը ընդունեց ցեղասպանության ժխտման համար քրեական պատասխանատվության ենթարկելու մասին օրենք։ Կիպրական պատվիրակության հաջորդ կանգառը Երևանի մաթեմատիկական մեքենաների գիտահետազոտական ինստիտուտում է։ Այստեղ նրանց են ներկայացվում պաշտպանական համակարգում բարձր տեխնոլոգիական լուծումների ստեղծման ուղղությամբ իրականացվող ծրագրերն ու աշխատանքները։ Համագործակցության հետագա ձևաչափը քննարկվում է նաև Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում։ Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտորն ու կենտրոնի տնօրենը Կիպրոսի պաշտպանության նախարարին ծանոթացնում են վերականգնողական կենտրոնի հնարավորություններին։ Ես շատ տպավորված եմ այս կենտրոնից։ Սա ցույց է տալիս, որ պետության ու հասարակության միասնական ջանքերով կարելի է հասնել մեծ արդյունքի, ինչի ականատես է եղանք ներսում։ Ես արդեն մտածում եմ այն ուղղությամբ, թե ինչպես կարելի է այս հաջողված փորձն ու մտաղացումը կիրառել նաև մեր երկրում։ Կիպրոսի ների համար and really I congratulate all people that they are dealing with this. Կիպրական պատվիրակության այցը պաշտոնական ընդունելությամբ ամփոփվում է վարչապետ Փաշինյանի նստավայրում։ Քննարկումների առանցքում կրկին ռազմական արդյունաբերության ոլորտում փոխգործակցության հարցերն են, մասնավորապես համատեղ ծրագրերում տեխնոլոգիական լուծումների կիրառման հնարավորությունները, ռազմական կրթության ուղղությամբ ծրագրերի կյանքի կոչումը եւ այլն։ Հովանես Փարաշյան, Արամ Սիմոնյան, Արթուր Ղարիբյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ